Հայաստանում թեև կորոնավիրուսով վարակվածների ու մահվան դեպքերը բավական շատ են, սակայն ներկա իրավիճակում առողջապահության նախարարի խոսքով լոկդաուն հայտարարել հնարավոր չէ։ Նոր միջոցառում, որպեսզի թվերը զսպվեն, ես անկեղծսեցի հիմա չեմ պատկերացնում։ Որպես վարակի տարածման գործոններ նախարարը նշեց զոհված զինծառայողների հոգեհանգստի եւ թաղման արարողություններին մեծ թվով մարդկանց մասնակցությունը, ինչը ներկա իրավիճակում հնարավոր չէ արգելել, զորահավաքների Արցախին մատակարարվող օգնությունների հավաքման գործընթացները, որոնցում եւս դժվար է վերահսկել համաճարակային իրավիճակը։ Առավոտյան ժամը 9-ի դրությամբ հիվանդանոցում բուժում ստանալու համար իր հերթին է սպասում 861 քաղաքացի։ Նրանցից 113-ի մոտ թթվածնի սատուրացիան արյան մեջ ցածր է 80-ից, ինչը շատ ծայրահեղ ծանր վատ իրավիճակ է։ 8271-ի մոտ թթվածնի սատուրացիան, այսինքն պարունակությունը արյան մեջ, տատանվում է 81-ից 90-ի շրջանակներում, որը կրկին ուղիղ ցուցում է հոսպիտալիզացիա և նրանց վիճակը բնութագրում է մոտ ծանրին կամ ծանր։ Ինչ վերաբերում է թեստերին, շուտով մեր երկիր նոր տիպի հակագենային թեստեր են ներգրվելու, թվով 50,000-ը։ Այս մասով նախարարի խոսքով մենք միջազգային տրենդերից հետ չենք մնում։ Նույնն են արյունով կատարվող արագ տեստերը չեն, դրանք կրկին վերցում է քթմբանից քսուկը ու որոշումը վիրուսը արագ, ոչ թե վիրուսի նկատմամբ առաջացած հակամարմինների արյան մեջ։ Հայաստանում կովիդով կրկնակի վարակման 343 դեպք է արձանագրվել։ Նախարարը քիչ հավանական համարեց վարկածը, թե այդ անձինք լիարժեք բուժում չեն ստացել։ Դրանք եղել են դրական, հետո բացական, հետո 1 ամիս ինտերվալ առնվազն և հետո նորից դրական։ Թորոսյանը նաև տեղեկացրեց, որ Հայաստանում արհեստական շնչառության սարքի պակաս չկա, կա թթվածնի դեֆիցիտի խնդիր։ Հիմա համաշխարհային դեֆիցիտ կա եւ թթվածինը գիտեք արտադրվում եւ սպառվում է եւ հնարավոր չի օրինակ երկար տեղափոխել կամ ներկրել եւ մեր երկրի թթվածնային հզորությունները աշխատում են այսպես ասած սահմանի վրա։ Միևնույն ժամանակ Արսեն Թորոսյանը վստահեցրեց, որ չկա պատերազմից տուժած եւ պատշաճ բուժօգնություն չստացած քաղաքացի կամ զինծառայող։ Ավելին, առողջապահական համակարգը նաեւ պահեստային կարողություններ ունի։ Որևէ մերժում կամ բուժօգնության ուշացում վիրավոր զինծառայողները չի եղել եւ չի կարող լինել։ Նախարարը նաեւ նշեց, որ բժիշկների շրջանում նույնպես զոհեր ունենք։ Անդրադառնալով մարզահամերգային համալիրի տարածքում կորոնավիրուսով վարակված անձանց հոսպիտալացման հնարավորությանը, Թորոսյանը նշեց, որ դա նպատակահարմար չէ։ Իզաբելա Հովանեսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։